Բարի կարանտին օր բոլորին։ Ես Ռոբն եմ ու մենք անկախ ամեն ինչից հանդիպել ենք, հանդիպում ենք ու հանդիպելու ենք, քանի որ ունենք հստակ առաքելություն։ Պետք է Dream Team հավաքենք, ու այսօր հենց այդ օրն է։ Այս համատարած լոգշի պարագայում ուրիշ ինչը կարող է թարմացնել բոլորիս ու մեր ուղեղների աշխատանքը, քան ուղեղի ցալքերը փորփրել ու խորհրդանշական հավաքական կազմելը։ Մինչև այդ առաջարկում եմ նախ մի հատ լայքեք մեր էջը, բաժանորդագրվեք, որպեսզի այս անգամվա նման հարևանից կամ ընկերոջից չիմանաք մեր այս նախաձեռնության մասին։ Իսկ հիմա գնացինք։ Նախորդ թողարկումը մեկնվիրեցիք լուզեր լեգենդներին, մարդկանց, որոնք ունեցան ամեն ինչ բացի չեմպիոնների լիգայից։ Այս անգամ արմատապես հակառակն է։ Այսօրվա մեր հերոսը ու իր թիմակիցները բարիբուն իմաստով թոփ են հաղթանակած տղաներ բոլոր տեղերում։ Այսօր հավաքում ենք Կրիշտիանո Ռոնալդուի թիմակիցների խորհրդանշական հավաքականը։ Այն որ ընտրությունը բարդ է լինելու հասկացանք արդեն այն պահից, երբ պետք է հասկանանք, թե ով է լինելու մեր Dream Team-ի դարպասապահ։ Այս պահին Ռոնալդոն հանդես է գալիս Յուվեյում, որտեղ տեսեք, Շեսնին այն մակարդակի չի ձգում, Բուֆոնից էլ մնացել է միայն անունը։ Ռեալում կրիշը չլե է տարել Կեյլոր Նավասի ու Իկեր Կասիլյասի հետ։ Նրանք երկուսն էլ բոմ դարպասապաներ են, բայց մենք վերընտրությունը կատարում ենք Էդվին վան դեր Սարի օգտին։ Հոլանդացի կիպերը ամենաթերագնահատվածն էր ամպլուայում, մինչդեռ ոտքով խաղում նա ավելի լավն է, քան անգամ որոշ խաղացողներ։ Հիմնականում նրա ջանքերով 2008 թվականին Ռոնալդոն առաջին անգամ գլխավերևում պահեց լոշտակը, իսկ Անգլիայում Յունայթեդն ամպարտելի էր, այնպես որ Էդվին վան դեր Սար։ Պաշտպանությունում ընտրությունը ևս բարդ տրվեց։ Մանչեստեր Յունայթեդում Կրիշը խաղում էր Ռիո Ֆերդինանդի պես հզորագույն պաշտպանի հետ, որին համարում են Անգլիայի հավաքականի պատմության լավագույն ցենտր դեֆերից մեկը։ Այնպես չէ, որ Յուվեյում պակաս տղերք են խաղում։ Իր սերնդակիցների մեջ Ջորջո Կիելինին ևս ամենաուժեղներից է, բայց նրանց կողքին կա պարոն 92.48-ը Սերխիո Ռամոս։ Ռոնալդոն ու Ռամոսը էպատաժային այնպիսի տանդեմ են ստեղծել Ռեալում, որ նման ֆուտբոլային զույգ գտնելը գրեթե անհնար է։ Ռամոսի շնորհիվ Ռոնալդոն բազում տիտղոսներ է նվաճել։ Առանց Ռամոսի, համաձայնեք, այս թիմը ամբողջական չէր լինի։ Ռեալում Ռոնալդոյի հետ խաղում էին բազմաթիվ պորտուգալացիներ, սակայն եթե Կարվալյոն միացել էր Ռեալին ուշ տարիքում, Պեպեի հետ նրանք խաղում էին շատ ավելի շուտվանից ու ձգեցին ավելի երկար։ Պեպեի հետ Ռոնալդոն նվաճեց բոլոր տիտղոսները այդ թվում և Չեմպիոնների լիգայի 3 գավաթ, սակայն մեր պաշտպանությունում կլինի ոչ թե Պեպեն, այլ կարճ ազգանունով այլ պաշտպան։ Նեմանյա Վիդիչը անունով ու համբավով գուցե զիջում է Ռիո Ֆերդինանդին, սակայն արդյունավետությամբ ու ստաբիլությամբ առնվազն չի զիջում։ Երբ սեր ֆուտբոլիստը, որը ժամանակին պետք չեկավ Սպարտակին, Փայլեց Յունայթեդում ու դարձավ իր ժամանակների մոլորակի լավագույն պաշտպաններից մեկը ու արժանիորեն տեղ է գտնում մեր թիմում։ Ինչպես նկատեցիք, մեր թիմում Ռամոսին տեղավորել ենք աջից Վիդիչին կենտրոնում։ Հետևաբար մեզ պետք է որակյալ ձախ պաշտպան, իսկ թոփ ձախերը Ռոնալդոյի թիմակիցների շարքում շատ են եղել՝ Էվրա, Մարսելո, Յուվեյում էլ Ալեքսանդրո։ Սանդրոն այսօր իր դիրքում ամենաուժեղներից է, արագությամբ ու մոբիլությամբ ոչ ոքի չի զիջում։ Պատրիս Էվրան էլ Ռոնալդոյի ժամանակների Յունայթեդի հոգին էր, բայց պորտոգալացու լավագույն թիմակիցներից մեկը երբևէ հենց ձախ պաշտպան Մարսելոն է։ Նրանք միասին Ռեալում ստարեր են շրջել տիտղոսներ նվաճել, Ռոնն անգամ աշխատում էր բրազիլացու տրանսֆերի վրա դեպի Թուրին։ Նրանք այսօր էլ ընկերություն են անում։ Բոլոր տեսանկյուններից այս մրցակցությունում հաղթում է Մարսելոն։ Յունայթեդում դեռ խաղում է Ռոյ Կինը, երբ Կրիշը միացավ Կարմիր Սատանաներին, սակայն իռլանդացին վաղուց անցել է իր պիկը, այնպես որ նա աութ մեր Dream Team-ից։ Պորտուգալացուն միշտ էլ անհրաժեշտ է եղել ամուր թիկունք առջևում բոմբելու համար, և այդ թիկունքը նրա կարիերայում լավագույններից պահել է Խավի Ալոնսոն։ Իսպանացի հենակետայինը պատի նման դիմավորում էր մրցակցի գրողները, իսկ առաջին փոխանցում կատարելու ու խաղ կազմակերպելու նրա փայլուն ունակությունը նրան դարձնում էր գրեթե իդեալական հենակետային։ Այդ իսկ պատճառով նրա հետ ոտք չի մեկնում անգամ Ռոնալդոյի այսօրվա թիմակից Միրալեմպյանիչը, այնպես որ մեր Dream Team-ում տեղ է գտնում Խաբի Ալոնսոն։ Խաբի Ալոնսոյի կողքին մենք պատկերացնում ենք թույն կենտրոնական կիսապաշտպան, որն օժտված կլինի խաղակազմակերպելու ունակություններով ու հեռահար հարվածներով։ Էլով, եթե ոչ Լուկա Մոդրիչը, խորվաթ ֆուտբոլիստն իր դիրքում հասավ այնպիսի արդյունքների, ինչի համար արժանացավ ոսկե գնդակի, սակայն մենք առաջնորդվում ենք ոչ թե անհատական մրցանակներով, այլ գլոբալ ունակություններով։ Այդ տեսանկյունից Մոդրիչին ու բոլոր մյուս կենտրոնականներին գերազանցում է լեգենդար Պոլ Սքոլզը։
Անգլիացի լեգենդի կողքին Ռոնալդոն սովորեց լինել կարևոր ֆուտբոլիստ՝ յուրաքանչյուր իրավիճակում քամելով առավելագույնը։ Սկոլզի պես դիմակից Ռոնալդոն կենտրոնում չի ունեցել ոչ կրոսը, ոչ էլ Կազեմիրոն, Սկոլզ չեն ու դժվար էլ երբևէ լինեն։ Առավել ևս Ռոնալդոյի համար։ Պոլ Սկոլզ։ Աչից հանդես եկող կիսապաշտպանի թեմայով Վահագին քննարկումներ ունեցան։ Լուիշ Ֆիգոն այդ տեսանկյունից իդեալական թեկնածու կլիներ, բայց մենք դիտարկում ենք միայն ակումբակիցների։ Այդ դեպքում Նանի, Պորտուգալացի, միասին ճղել են բոլորին United-ում, բայց Նանին այդպես էլ իր պոտենցիալը լիարժեք օգտագործել չկարողացավ ոչ United-ը, ոչ էլ այդ տեղ։ Բացի դրանից, նրանց հարաբերություններն ու համագործակցությունը հենց եսիմիշ չի էլ եղել։ Այանխել Դի Մարիան լրիվ ուրիշ պատմություն է։ Կամակոր արգենտինացին տոննաներով ասիստներ է արել Կրիշին։ Նանին ու Դի Մարիան գրեթե նույն ժամանակահատվածն են անցկացրել Կրիշի կողքին, սակայն հենց արգենտինացին է եղել նրա լավագույն եզրային թիմակիցը և ոչ Նանին կամ որևէ այլ մեկը։ Շատերը պնդում են, որ Մեսուտ Օզիլ Կրիշտիանո Ռոնալդո զույգը ավելի բարձր ցուցանիշներ է գրանցել, քան Դի Մարիա Ռոնալդո զույգը։ Թուրքական արմատներով գերմանացին ավելի շատ ասիստ է արել Կրիշին, բայց չպետք է մոռանանք, որ Օզիլը սովորություն ունի կարևոր խաղերում և առհասարակ կորչելու խաղադաշտում թողնելով թիմակիցներին 10 հոգով։ Այդ իսկ պատճառով նրա վրա հույս չենք էլ դնում։ Իսկ Ռայան Գիգսը այն ֆուտբոլիստն էր, որի վրա կարելի էր միշտ հույս դնել, քանի որ նա երբեք չհանձնվող տեսակ էր։ Մանչում Ռոնալդոն վինգեր էր, հիմնականում խաղում էր աջից, իսկ ումից սովորել գժոտ վինգերություն, եթե ոչ հակառակ թևում պերֆորմանսներ անող Ռայան Գիգսից։ Այո, տարիքն այլևս այն չէր, բայց նրա մակարդակը թույլ էր տալիս նրան խաղադաշ դուրս բերել անգամ 35+ տարիքում։ Ռայան Գիգս։ Հասանք մի տեղ, մի ամպլուա, որտեղ հենց Ռոնալդոն է եղել լավագույնը, իսկ մյուսները եղել են միայն նրա ստվերը։ Սակայն երիտասարդ տարիքում նրա կողքին խաղացել են տուգանային հրապարակի իսկական տիտաններ։ Բրազիլացի Մարիո Ժարդելը իր համար արդեն լուրջ անուն էր հանել Գալատասարայում, երբ Ռոնալդոյի հետ խաղում էր Սպորտինգում։ United-ում էլ փայլում էր գոլային մեքենա Ռուդվան Նիստելրոյը։ Սակայն։ Իսկ ահա Ուեյն Ռունի Ռոնալդոյի հասակակիցն է։ Նրանք մրցակցել են իրար հետ դեռ վաղ տարիքից, անգամ մի պատ չեն էլ ցանկացել խոսել միմյանց հետ։ Սակայն ժամանակի ընթացքում նրանք արագորեն ձևավորեցին զույգ, որը դարձավ ապրելի իկոնաներից մեկը։ Նրանք նվաճեցին ամեն ինչ ներքին ասպարեզում, իսկ 2008-ին նաև Չեմպիոնների լիգան։ Թիմի երկրորդ հարձակվողի ընտրության հարցում մտածում էին Գոնսալո Հիգուային, թե Կարիմ Բենզեմա, ավերժական հարց։ Եկեք դատողության սկզբունքով ընտրենք։ Պիպիտան համարվում է ժլատ հարձակվող, ցանկանում է ինքը հասնել արդյունքի, փոխանցում չկատարել։ Դրա համար նրան Ռեալում չպահեցին։ Միլանում ու Չելսիում էլ նա չփայլեց։ Յուվեում էլ հիմա նա ու Ռոնալդոն մի դրան շան նման յոլա չեն գնում։ Դրա համար առանց վարանելու դնում ենք Կարիմ Բենզեմային։ Նա հարձակման գծում երևիթե ամենահարմար թիմակիցն է Ռոնալդոյի կարիերայում։ Ֆրանսիացին կարողանում էր և ասիստել Ռոնին, և ինքը լուծել դրվագի ելքը։ Դա եղավ բավական, որ նա մնա արքայական ակումբում, իսկ Հիգուայինը ոչ, ճիշտ այնպես, ինչպես մեր Dream Team-ը։ Թիմի երրորդ հարձակվող, ում ներառենք։ Էլում, եթե ոչ, հենց Ռոնալդոյին։ Պորտուգալացին մեծագույն սիրով իր հետ ֆուտբոլ խաղար, անգամ ասիստ էլ կաներ, եթե այն մի կրիշն էլ ուզեր։ Բայց մենք որոշեցինք, որ նման իրավասություն տալու ենք միայն Իբրային։ Իսկ երրորդ հարձակվողի հարցը լուծեցինք արդարացիորը։ Մենք չենք ներառում մաքուր հարձակվողի, այլ ընտրում ենք ենթահարձակվողի։ Դիբալան այդ տեսանկից ամենահարմարն ու բացի դրանից մեր Dream Team-ում Յուվեի միակ ներկայացուցիչն է։ Գրիշ, Արգենտինայում մենք ես մի քիչ ատում ենք, վերջերս ասել էր Դիբալը։ Դե ի՞նչ արած։ Չարաճիճիներն ուրիշ են։ Եթե համաձայն չեք մեր կարծիքի հետ, կոմենտներում գրեք ձեր առաջարկներն ու մեկնաբանությունները։ Իսկ այսօրվա համար այսքանը, մնացեք տանը և եղեք առողջ։ Պակաս։